Zafta, ce este? Պարոն Շաքարյան, ձորի առաջ Սորոսը հայտարարությամբ հանդես եկավ Հայաստանի վերաբերյալ, կուզեի սրա մասին ձեր կարծիքը, հա, արդեն եթե ժամանակին միջնորդավորված էր գնում, այս անգամ արդեն հենց ինքը անձամբ է հայտարարությամբ հանդես գալիս, ինչ գործընթացի մեկնարկ է սա։ Արտաքին տպավորությունը, տեղեկություններ ստանալու կամ զգալու, թե հնարավոր է Երևանում իրականում ինչ-որ արդեն հակառակ ուղղության քայլեր ունենալ, այդպես խմորվում, նա նախազգուշացնում է, թե չէ, շարունակ է գործընթացում, խորացրեք, սա է երեխոսքերը, ոնց որ ասես հրաման արձակած երեսանիկներին, Երևանում, չէ, խորացրեք, մի դատարեցրեք, մի կանգնեք, դա է նշանակում երեսախոսքերը։ Իսկ նախազգուշացնում է շանտաժը ենթարկում, որ չէ, դուք պետք է պարտադիր, պետք է կազմականդ եք Հայաստանը, հիշեք, հե Հալաթեր Պետրոսյանի խոսքերից մեկն է, ինչ-որ քարոզար շարժանակ, ես պետք է կազմականդ եմ ենք, ինքը ասել իշխանությունը, բայց իրականը նշանակում է երկիրը, պետությունը, դա կազմականդման պրոցեսի շարունակելու պահանջ, ոչ ուրիշ բան։ Ու եթե լռում են, ուրեմն հասցեագրվածը շատ ճիշտ է դիտում։ Ուրիշ դեպքում, չէ, ենթադրենք Հունգարիայի դեպքում վերցրեք, եթե հիշում եք ինչ սկանդալային, այդպես ասած շրջադարձային իրավիճակը ստեղծել Հունգարիայը, որ հունգարացի իրենց հունգարացում հիմնադրել շպրտեցին դեպքից, արգել են Թուրքիան լավ ես հարցել, Հունգարիա դեպքում։ Երեք չէ առաջորը, երեք է ռուսացած երկրներից մեկն էր, հիշում եք, նույնիսկ Սովետի ժամանակ, մի ռուսացած, ասենք ազգը մի ռուսացած, ասենք երկիրը, միայն գերմանացի է, միայն մի խոսք է, պատմական ինչ-որ, այդպես ասաց անցում դարձրել հիմատ հասարակություն։ Ու եթե Հունգարիայից են վրանդում նման կարգի կազմակերպություն, եթե արդեն հարցը քննարկում որպեսզի Ռուսաստանի տարածքում բաց հասարակության հիմնադրամի գործունեությունը արգելվի, բայց Հայաստանում հակառակ հիմնադրամի աշխատողների, եղբայրներին և այլը և այլը բաց պաշտպանել են դրվում, այսինքն դա իրենց հարաբերություն է, ինչ ասենք տարվա, դա իրենց է երկրություն։ Ում ծրագրերի շրջանակումը գործումը Սորոսի հիմնադրամը, դա լավ հետաքնության առարկատը ես չեմ կարող ասեմ կարանց լուրջ պաստարկի ում հետակապված, ում հետ չի կարողված։ Դես հիշում ու բայց Տրամպն էլ էր մի անգամ մեղադրեց Սորոսի, որ գիտը խոտումը գունավոր հեղափոխությունը պատրաստում անաներ, լավ, ենքան արդ կար վրնդել ստեղից այդ մարդկանց ու իրենց բարեկամներին նույնպես, ոտով ես չեմ պատկերացնում, որ մեկը աշխատի այդ հիմնադրամը ու իրա բարեկամությունը չսնվի նույնախումից, ես դա չեմ պատկերացնում, Ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանն էլ էր արձագանքել Սորոսի վերաբերյալ, հաշահարկումներին ասելով, որ շատ հաց պանիր պետք է ուտել և այլը, հիշում եք այդ պատմությունը։ Ես լոպաս խոստակցություններին ընդհանրապես ընկալում չեմ ընկալում, եթե տենց լիներ, գիտեք Հունաստանի վարչապետը շատ ավելի դուխով տղա էր, ոնց է ծավալ դրել սեղները, որ սա Հունաստանը արտաքին կառավարման
Սորոսի միջոցով չի արվել։ Բա հեղափոխական է, բա Յանի ազգայնական է, Կոնստանդինոպոլսը տվել, ուր են այդ բացականչությունը, ուր են այդ կոչերը, անհետացել է չէ, այնպես որ խոսել է ու գործել է դա տարբեր երկու, լրիվ ուրի բնում տարբեր բնույթի ուրի երկու բան երևույթերը, խոսել կարաս հենց բան ավասես, որ դու Ալեքսանդր Մակեդոնացի է, չի մտածել է, որ վերջում նաև պարսիկները սպանել են Մակեդոնացիը, այն հենց են թույնել, որ միջև հիմը գերեզմանը չեն պետնում։ Դու գործով հարպացություն, որ դու Ալեքսանդր Մակեդոնացին։ Հոպիտ ասաց պարսից թակավորը գիլուխը բեր տես հարպարվորը կտրել են հողամարը։ Իվան էլ հարցնեմ, էլի սրա շարունակությամբ, պարոն Շաքարյան, ձեր կարծում եք սրա տրամաբանական շարունակությունն է, հա, Սորոսի հրահանգների և կրթության նախարարը բացահայտ հարցակումներ սկսեց, հա, հոգևորականների դեմ և վարհասարակ հայագիտության։ Սպանել կազմական դեր Հայաստանը պետք է կրոնից, քրիստոնեությունից։ Դա վաղուց ես գրել եմ, անձամբ եմ գրել, դերևս 13 թվին, նրանք էդի կատարում են, ժողորդական տեսքով, իրան ժողորդն ու պավանդյում, բայց վերջերս տարածած լուրերը, թե Նիկոլ Պաշինյանը անձամբ համոզում էր Արամ Առաջինին, միանալ այդ իբր թե հակը Գարեգին Բեյի շարժմանը, ապացուցում է, որ դա Սորոսի կամակատար, քանդում է եկեղեցի։